Քաղաքացին պարտավոր է ներկայանալ իր հաշվառման վայրի կամ փաստացի բնակության վայրի զինվորական կոմիսարիատ կամ իրավապահ մարմին։ Զինվորական կոմիսարիատը եւ իրավապահ մարմինը զինվորական ծառայության պիտանելության հարցը որոշելու համար ձեռնարկում են միջոցներ եւ քաղաքացին ներկայացնում զորակոչային հանձնաժողով։ Եթե զորակոչային հանձնաժողովը կայացնում է քաղաքացուն զորակոչելու մասին որոշում, ապա իրավապահ մարմնի կողմից օրենքով սահմանված կարգով դադարեցվում է քրեական հետապնդումը եւ քաղաքացին զորակոչվում է բանակ առանց հետագայում որևէ բացասական իրավական հետևանքի։ Իսկ այն դեպքում, եթե պարտադիր զինվորական ծառայությունից խուսափած եւ 27 տարին չլրացած քաղաքացին մինչեւ 2011 թվականի մայիսի 1-ը ձեռք է բերել պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելու կամ զորակոչի ստարկետում ստանալու 5, նա կարող է պետական բյուջեում ուծել օրենքով սահմանված կոնկրետ վճարներ, որի արդյունքում նա նկատմամբ կդադարեցվի քրեական հետապնդումը, նա կհաշվարվի Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պահեստազորում եւ կստանա զինվորական գրքույկ։ Զինվորական ծառայությունից խուսափած քաղաքացին կարող է ցանկացած անձի նոտարական կարգով լիազորել իր անունից հանդես գալու պետական եւ տեղական ինքնակառավարման մարմիններում ներկայացնելու դիմումներ, ինչպես նաեւ կատարելու վճարներ։ Ավելին, նա կարող է լիազորել նույն անձին ստանալու իր զինվորական գրքույկը։ Խուսափած քաղաքացու անունից կարող է հանդես գալ նաեւ նրա ծնողը, որդեգրողը կամ խնամակալը առանց որևէ լիազորագրի։ Ամեն դեպքում լիազորագրի առկայությունը պարտադիր է լինելու զինվորական գրքույկը ստանալու ժամանակ։